Ասում են կգն։ Քո տուն չէին գնում։ Հա, իմ տուն։ Ավելի ճիշտ, որտեղ ժամանակավոր ապրում եմ։ Բայց ինչի սենց։ Սենց ժամանակավոր։ Լավ էլ հասկացար հարցս։ Է, մաման չկա։ Այսինքն չկա։ Գնացել ա, չգիտենք ուր ա։ Լավ, բան սենց ինչքան ես խաբելու։ Ինչքան կուզեմ, այնքան էլ կխաբեմ, մինչև իմ ուզածը լինի։ Լսի, Աշոտ, բայց պապդ խի շուտ իր ընկերներին չի զանգել, որ խեն հանկարծակի հանդիպել։ Պարոն գնդապետ, խնդրում եմ բոլորին փոխանցել, որ այս դիրքը արտողին բերել։ Ես որպես գնդապետ հպարտ եմ, որ կռվել եմ 18-19 տարեկան տղերքի կողքին։ Այն տղերքի, ովքեր կռվել են 4 պետության բանակի դեմ, ՆԱՏՕ-ի երկրորդ բանակի դեմ։ Եվ ուր էլ լինեք։ Մենք այս հարցը սենց չենք թողի։ Սկզբի համար դուք կտեղափոխվեք իմ տուն, կմնաք այնքան, ինչքան որ պետք է։ Փողը տենց բան ա։ Եկավ տեսավ, որ կարա շատ փող պոկի, մոռացավ քեզ էլ, քո արածներն էլ։ Մեր Արցախը մնաց, միասին բերելու ենք Իջեք։ այն հետ։